Ամփորձելու ջուր մի մտնի, քեզ կխեղդե գործ չունիս, քնածոցին ծրկ մի մեկնի, քեզ կխայթե գործ չունիս, մի բան որ քեզ չեն հարցանիլ, շուտով պատասխան մի տալ, անտեսնել բան մի վկայի, մի հաստատ է գործ չունիս։ Հակառակ մեր կյանքում տեղ ունեցող քաղաքական, սոցիալական, բարոյական անկման, եթե նկատել եք վերջին տարիները ոչ միայն հայկական ժողովրդական երկարվեստը, ոչ միայն մեր ժողովրդի հոգևոր պորտկումը, այլ մասնավորապես հետաքրությունը հայ աշխուհական երկարվեստի մասին զարմանալիորեն բռնկուն ձևով տեղի ունեցավ, եւ մենք վերջին 5-6 տարիների ընթացքում այնպիսի բեկում մտցրինք մեր հոգևոր ժառանգության այդ բնակավարում, որ նույնիսկ երևակայել չէր կարելի։ Որպես տերմին, բառեր, գուսան բառը փոխարվել է պահլավերենից, հին պարսկերենից, իսկ աշուղ բառը արաբերենից։ Ասել է թե խորքի մեջ երկուսն էլ մերը չեն փոխարությունել, բայց փոխարվել եւ տարադարձվել, հնչյունադարձվել են մեր լեզվի կանոններին համապատասխան եւ դարձել է հայերեն նոր բառ։ Այսօր այդ երկուսն էլ հայերեն են եւ մերն են։ Աշխուհական եւ գուսանական երկարվեստը ըստ էության ժանրով միանման է, բայց արմատական տարբերություն կա երբեմնի գոյություն ունեցող հազարամյակների տևողությամբ մեր գուսանական երկարվեստի եւ ապակա աշխուհական երկերաշտության միջև։ Աշխուհական երկարվեստը մեր ազգային ժողովրդապրոֆեսիոնալ արվեստն է։ Այսինքն ֆոլկլորից զատ ունենք նաև պրոֆեսիոնալ երկարվեստ, ժողովրդական, որը աշխուհական երգն է։ Մեր հին գուսանական երկարվեստը հազարամյակների պատմություն ունի։ Ավելին կարելի ասել, որ մեր ժողովրդի կազմավորման հենց առաջին շրջանից մինչև քրիստոնեության մուտք գործել է եւ մի քանի դարեր նրանից հետո հարատևեց մեր գուսանական հին երկարվեստը, որը ըստ էության ժանրային առումով է հիշեցնում ապագա աշխուհական մեր երաժշտությունը, թե չէ աշխուհականը ուղղակիորեն ոչ սերում է մեր հին գուսանական երկարվեստից եւ ոչ էլ նույնական է։ Գուսանական երգին փոխարինելու եկավ տաղերկության արվեստը։ 12-13-րդ դարերում արդեն արևելքում մեծ տարածում ուներ աշխուհական արվեստը եւ կամաց-կամաց այն ներթափանցեց դեպի նաեւ հայկական միջավայր։ Աշխուհները հատկապես ոչ այնքան գուսանները, որքան աշխուհները հեղինակ են ամենից առաջ բարոյախրատական հայրենասիրական երգերի։ Չիվանու երգերի 90%-ը Մահուբի Գևորգի երգերի դարձյալ ճնշող մեծամասնություն եւ մեր նշանավոր բոլոր աշխուհների հիմնականում հայրենիք բարոյախրատական երաժշտություն այս է։ Այդ պատճառով միմյանց հետ մրցելիս նրանք խոհախրատական, փիլիսոփայական երգերով էին առնչվում եւ մրցում ու հաղթանակ նվաճում։ Մեզ հայտնի է առաջին հայ աշխուհի անունը Ղուլօղլի Երզնկացին, որը ապրել է 15-րդ դարում։ Գուսանական արվեստը նույնպես երկարվեստ է, ինչպես աշխուհականը, սակայն պայմանավորված են բոլորովին տաղաչափական տարբեր իրարից տարբեր կանոններով։ Մեզ հայտնի չէ թե գուսանական արվեստի երգերի մեղեդիները ինչպիսին են եղել, բայց բոլորիս քաչ հայտնի է աշխուհական երկարվեստը, աշխուհական երաժշտությունը։ Չիվանու երգերի 50% հայրենասիրությունն է, նույնն էլ մեր մնացած բոլոր աշխուհները։ Ահա մեկը օրինակ նշանավոր աշխուհ Սազայի հայրենասիրական երգերից։ Ով Հայաստան բավականել մնաս, քիչ է մնում խելագարվենք հայերս, եթե դու սուքարյալ միշտ տխուր մնաս, էլ ինչ բանով մխիթարվենք հայերս, դու նստել ես ըստ վրաշատ հովի մեջ,
մեզ գցել է սիրուտ վարման փովի մեջ, կերանք հալեկոծման ծովի մեջ, ալիքներով կպաշարվենք հայերս, սազային եմ կյանքս ստորտ ասելով, կնած ժամանակս քեզ սպասելով, սրտամորմոք, ախ Հայաստան ասելով, ամեն ցավի մեջ կճարվենք հայերս։ Աշուղական արվեստը արդեն ավելի ուշ ժամանակաշրջանի երևույթ է եւ պայմանավորված է գուր դարերի ընթացքում կարծրացած, թրծված, տաղաչափական կառուցվածքներով, ինչպես նաեւ մեղեդիներով։ Մեզ հայտնի են այսօր շուրջ 70 դասական մեղեդիներ, որոնցով ստեղծագործել են, երգել են իրենց տեքստերը հաճախ աշուղների մեծ մասը։ Իմ զախորտությանը մի խնդանգեր, կեզել կպատայի այդ բանը մեկոր, դվարը կնստեսից կկանչեն վեր, բախտերս կփոխի շրջանը մեկոր, փողի վրա հույս մի տնի հավիտյան մտնի ու դուրս կգա շատ մարդու կերպան, բախտի բերմամ ծառան կլինի իշխանից ծառա կդառնա իշխանը մեկոր, քո ընկեր ջիվանու խոսքերը միշլուր, առաքինությունը պինդ բռնիր ամուր, մռնելիս կլինես հողին կերակուր մտնելով սևմայի ուրկանը մեկոր։ Աշուղները դասվում են 3 դասերի, գեղչուկ աշուղներ, քաղաքային եւ պալատական աշուղներ, բացի այդ ստեղծագործական կերպով նորից դասվում են 3 այլ դասի, եղել են աշուղներ, որոնք գրել են եւ խոսք, եւ մեղեդի, եւ կատարել են, եղել են աշուղներ, որոնք միայն խոսք են գրել, եւ իրենց խոսքերը դրել են դասական մեղեդիների տակ ու այս ձևով կատարել։ Այս աշուղները կոչվել են շահիր աշուղներ եւ եղել են դադա աշուղներ։ Սրանք այն աշուղներն են, որոնք չեն հորինել, բայց լավագույնս տիրապետել են աշուղական արվեստին, դասական մեծ աշուղներին, տիրապետել են սիրավեպերի արվեստին, պատմել են աշուղական հեքիաթները, նվագել, իրենց նվագակցել ու երգել։ Եթե չլինեին մեր պատմիչները, մասնավորապես պատմահայրը, ցավոք մենք ոչ մի տեղեկություն չէինք ունենա մեր հին հազարամյակների հարատևությամբ գոյություն ունեցող աշուղական ուսանական երկարվեստի մասին։ Եվ պատմահոր հանճարեղությունը հենց նաև դրա մեջ է, որն ոչ միայն հիշատակում է, այլև հայոց պատմության առաջի գլուխը գրել է ըստ Մանուկաբեղյանի հայոց հին ուսանական երկերի փշրակների հիման վրա։ Խոսքը վերաբերում է Արտաշես եւ Սատենիկ Սիրավեպին, մագիստրոսի երկպատառիկին, մանավանդ Վահագնյան Տնեդյան երկի մասին։ Աշուղական արվեստը ժողովրդականի համեմատությամբ ավելի ապահովագրված է հարատևության իմաստով, որովհետև աշուղները իրենց երգերը գրանցում էին դավթարներում, իսկ ժողովրդական երգը փոխանցվում էր բանավոր կերպով։ Բացի այդ, աշուղները իրենց երգի վերջին տան մեջ հիշատակում են իրենց անունը, այնպես որ բազմաթիվ երգեր փոխանցվել են բանավոր ճանապարհով, սակայն հեղինակները մեզ հայտնի են մնացել։ Իդեպ մենք ոչ մի գուսանի անուն չգիտենք, բայց այդ չի նշանակում, որ գուստանները անուններ չեն ունեցել։ Ցավոք այդքան մանրամասներ մեզ պատմագիրներից չեն ասել, բայց որ նրանք եղել են, գոյություն ունեցել եւ փանդիրների վրա նվագելով այդ մի գործիքի անունն է ցավոք պահպանվել միայն գործիքներով նվագելու իրակել են սա կասկածի ենթակետ չի։ Ավելին Խորենասին ասում է ես իմ ականջով լսեցի թե ինչպես փանդիրի վրա նվագելով գուսանը կատարում էր Վահագնի ծննդյան երգը։ Ես նրանից ավելի լավ իրեղենապացույց լինել չի կարող, որ մեր գուսաններն են ստեղծել ոչ միայն, այլ իրենք էլ կատարել են այդ մի հին գուսանական էպիկական, սիրային, հայրենասիրական խրատական